Շնորհակալություն Գեղամանուկյան համեցեք։ Պարոն Սիմոնյան, կուզեի մի բան ճշտել, որ հետո անարգի միջամտություն չլինի։ Օրինակ մի պաշտոնի համար քավորին դավաճանելը համարեն կապիտուլյանտ, թե դավաճան հոմանիշը որն է, որ հետո չմիջամտեք։ Սիրելի հայրենակիցներ, շատ կարևոր հանձնաժողովի նախագահի ընտրությունը։ Եվ եթե նորմալ իրավիճակում լիներ, կարելի էր բազմաթիվ ելույթներով խոսել այն ոլորտի մասին, որի ղեկավարման հավակնորդն է պարոն Պապոյանը, որտեղ ի վերջո պետական բյուջեն մեր ժողովրդի, այսպես ասեմ, տան փողն է։ Բայց նաև շատ հաճախ, երբ որ մտաբերում ես, որ այդ պետական բյուջեն, մը չեմ ասում նախկինները սուրբ են, խնդրում եմ էլի չասեք, բա նախկինների ժամանակ էլ էր այդպես, նախկինների ժամանակ այդպես էր, բայց հիմա չպետք է լիներ, երբ պետական բյուջեն դարձել է ուղղակի տան փող չի, գրպանի փող, ոնց ուզում են պետական բյուջեի հոդվածները փոխում են ամեն կառավարության նիստին, հիմա շատ էլ մարդիկ ուշադրություն չեն դարձում, չի լուսաբանվում, բայց չկա կառավարության նիստ, երբ պետական բյուջեի այս կամ այն տողով հոդվածը չի փոփոխվում, պետական բյուջեն, որը դառնում է պարգևավճար եւ այլն, բայց վստահ եմ առաջկայում այդ մասին շատ ավելի հանգամանալի եւ խոսակցություն կլինի եւ նաեւ խորհրդարանական վերահսկողություն կլինի հանդինս ընդդիմության։ Այսօր այս լարված մթնոլորտում մի ելույթ եղավ, որտեղ մի քանի մեղադրանքներ եղան, այդ թվում իմ շատ սիրելի ընկերոջ, իմ պայքարի ընկեր, կուսակցական ընկեր Իշխան Սաղաթելյանին, թե Իշխան Սաղաթելյանը ոնց որ ակնարկը այն էր, որ փախել է։ Նայեք, Երևանի քաղմասները կարող եմ ցուցակագրել, երևի քաղմաս չկա, որ Իշխան Սաղաթելյանը մի քանի ժամով եղած չլինի։ Երբ որ կուսակցական ընկերները որոշում են, որ իրենց կուսակցական ղեկավարը այդ պահին չպետք է բերման ենթարկվի, իսկ դաշնակցության համար որոշում է, դաշնակցական տղեկը որոշում են ու առնում են, այդ թվում իմ որդին է եղել, որ որոշել է, որովհետև կառավարության երկու շենքերի 50 մետր գնալու համար Փաշինյանի 4000 ոստիկան էին հանել փողոց, 4000 ոստիկան մեր բազմաթիվ տղեկի բերման ենթարկեցինք, բայց կոնկրետ այդ օրը սկզբունքի արդեր որոշել ենք, Իշխան Սաղաթելյանը չպետք է բռնվի, ոչ թե վախենում ենք բռնվելուց, չէ, քավլիթի, ուղղակի հետ էր, մենք որոշել ենք պետք է անենք, իսկ ինչ վերաբերվում է փախնելուն, կարող են օրինակ հարցնել ձեր շեֆին, ով տեսախցիկների առաջ պատմել, թե մարտի 1-ին տանիքներով ոնց էր փախնում, այդքան մարտի 1-ից որ ասում եք, նաև հիշեք, որ պայքար առաջնորդողը մինչև վերջ մնում է, մենք առնվազն, մենք պայքարի մարդիկ սովորել ենք այդպես լինել, եւ մեր առաջնորդն էլ միշտ մեր հետ էր առաջին շարքում։ Փախնելուց որ խոսում եք, հիշեք նոեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարությունից հետո, որ բունկեր էին մանգալից, որ փախնեն, փախնելու մասին որ խոսում եք, հիշեք, որ կապիտուլյացիոն նոեմբերի 9-ի հայտարարությունից լրագրողները 2 ամիս մոմի լույսով իշխանական պատգամավոր չէին կարողանում գտնել, հիմա կասեք Արարատ Միրզոյանի դեմ եղել է ոտնձգություն, այո, դատապարտելի հարցակում, անթույլատրելի հարցակում, բայց դա չի նշանակում, որ քաղաքական ուժի ներկայացուցիչները պետք է շաբաթներով փախնեն։ Գիտեք, փախնելուց խոսելիս պետք է հիշեք, պաշտոնի համար քաղաքական մի ճամբարից մի ուրիշ ճամբար փախնելը շատ ավելի վատ է, քան ոստիկաններից փախնելը։ Այստեղ մեկ էլ շատ խոսվեց շեֆի մասին, Իշխան Սաղաթելյանը շեֆ ունի, անց չի, կուսակցական ղեկավար մարմին է, որի անդամել է, եւ հպարտ է, եթե քաղաքական մարդ է իր շեֆը, բայց շեֆ երբեք չի փոխում, երբեք շեֆ չենք փոխում։ Պարոն Կոնջերանը, քանի որ իմ անուն տվել էր, ամեն դեպքում ասեմ, պարոն Կոնջերան, նայեք, եկեք կողմնորոշվենք, շեֆ, որ ասում եք, տվյալ դեպքում դու կնկատուն եք այս պահին Նիկոլ Փաշինյանին, թե ժամանակին հժամ կուսակցության ձեր ղեկավարին, թե
սրբություն համարվող ձեր կնքահայր լուսավոր Հայաստանի առաջնորդ Էդմոն Մարուկյանին, գիտեք, բանա, շեֆը մի անգամ է լինում, շեֆը մի անգամ է լինում գաղափարական համոզմունքով, դու վստահում ես նրան, նա էլ վստահում է, որ դու նրա հետ ունես քաղաքական ճանապարհ անցնելու։ Երկու խնդրանք պատգամավորներ, նայեք, ուղղակի կարող է հիշողության պակասի հարցը, խնդրում եմ, կարող եք հոկտեմբեր 28-ից 24 ժամ խոսել, բայց խնդրում եմ մի սրբագրում արեք ձեր խոսքում, երբ որ ասում եք հոկտեմբեր 27-ին այս դալիճից, չէ, դալիճը փոխվել է ամբողջությամբ, լրիվ ուրիշ դալիճ է, իհարկե շատերի հիշողության մեջ Սարսափը, շատերի հիշողության մեջ ցավը կսկից այն նախկին դալիճի հետ կապած մնացել է, եւ ոչ քաղաքական մեկ ուժի, բայց ուղղակի սրբագման համար եւս մեկ սրբագրում շատ եմ խնդրում, որպես արդեն նախկին խմբագիր 10 մի ասեք, ասեք 10-ը, շնորհակալ եմ։ Արմանոյան, շեֆի փնտրտուկի մեջ, քանի որ իմ անունն էլ հնչեց, Հայաստանի Հանրապետության իշխող խմբակցություն ունի մեկ շեֆ, դա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, և մեկ քավոր, և մեկ հրամայող, դա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, ցավում եմ, որ մինչ այս պահը դուք դա չգիտեիք։ Իսկ հիմա Վաղարշակ Հակոբյանին է ձայնը տրամադրվում, չլսեցի։ Ոչ, իմ նիստը վարողի իրավունքն է, շնորհակալություն։ Խնդրեմ, պարոնա, եւ ես շարունակելու եմ այդ իրավունքից օգտվել, խնդրում եմ հաջորդիվ չզարմանալ։ Իսկ հիմա խոսքը տրամադրվում է Վաղարշակ Հակոբյանին։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ